մենակից է գտեք ձեր սրտի արագա չափը եւ արեք նրա հետ այն ինչ արեցինք մենք Ինքներս քաղաքացիական պայմանագիր կուսակցության բարձրության նիստում քննարկել ենք այս հարցը եւ եկել ենք միանշանակ եզրակացության Մեր կուսակցության դիրքորոշումն է որ արագաչափերը միանշանակ պետք է համվեն Հայաստանի ավտոճանապարհներից եւ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում որովհետեւ դրանք չեն ավելացնում երթևեկության անվտանգությունը այլ ընդհանրապես ստիպում են կարոտով հիշել թփերի տակ թաքնված խեղճ ու կրակ ճակերտներով գայշնիկներին Հայաստանապետության վարչապետը չի հանձնարարել դադարեցնել արագաչափերի գործունեությունը Իսկ ինչ են խոստացել մենք արագաչափերի Ինչ են խոստացել մենք արագաչափերի Որ արագաչափերը միանշանակ պետք է համվեն Հայաստանի ավտոճանապարհներից Որովհետև դրանք չեն ավելացնում երթևեկության անվտանգությունը Արագաչափերը եւ տեսահսկող համակարգերը գործում են եւ պետք չէ իրավախախտումներ թույլ տալ։ Եվ վերջում չմոռանաք արտասանել Սերդեչնի պրիվետատ Հարութինա Զիմզիմովա։ Իսկ ինչ են խոստացել մենք արագաչափերի։ Էա ձեռ եք առնում։ Առաջվա օրերը վասկերը փողոցները Ուր են մեզ ծանոթ շները, տները, բները Ուր են մեր բյուր ընկերները, ուր են որ կողմում փնտրեն Ով չեր են ես վերում ամենը, ոչ տեղ են դրանց դեղը